Lambo Lambo. Yer var. Ara nazre va siretin yar. Yan çit unvet yot nagun ziyatın. Mi barsa sirun kamuş kapets. Gayan asat. Aha, gınan ziyatın kağın. Ես եմ գալիս ասած մորեխը, ես եմ գալիս ասած օծը, երեկով բարձացա ծիածանի ամենաբարձր տեղը, գլորվելով, սահելով, ընկան ձորի այն կողմը, կանաչ խոտի վրա։ Ձորը զարմացած ասաց, հիացած ասաց, Երեքը խաղացին, հետ գլորվեցին, թավավեցին, վերադառնալուց հետո, ո՞ր քեզ բան, ծիածն թկար։ Երեքով ասում է, էյ ծիածան, ծիածանը թկար ու թկար։ Օգնեք մեզ, հետո այն կողմից հայտնվեց Լամբո դինոզավրը։ Լամբո, մենք ստեղ ենք, իսկ մեր տունը այդ կողմը, մեծ ձորի այդ կողմը։ Մը կանցկացնես այդտեղ մեզ Լամբո, Լամբոն նույնիսկ կհարցրես, իանք թե ոնց հեյ հայտնվեց ձորի այդ կողմը։ Լամբոն հասավ մոտեցած ձորի բերա, մին ուզեց ձորի այն կողմը ցատկել, ձորը զարմացած ասաց, հը։ Լամբոն կանգ առավ, հետո գնաց հետ կնալ, թափ հավաքի, որ լացատկի։ Ձորը վախեցած ասաց, հը։ Լամբոն էլի կանգ առավ, գնաց հետ գնալ, թափ հավաքի, որ լավ ցատկի։ Ձորը վախեցած ասաց, հը։ Լամբոն էլի հետ շատ հետ գնաց, հասած ձորի բերանին, նորից լսվեց, հը։ Լամբոն կանգ առավ, հետո սկսեց ավելի շատ հետ գնալ, այնքան հետ գնաց Լամբո, այնքան հետ գնաց, որ գայս մինչև գայս տեղ չի հասնում։ Այդ երեքը սպասեցի, մյուս ծիածանով հետ վերադարձավ։ Ամեն անգամ արև մու անձրևը սիրում են իար, յոթնագույն ծիածանը ծնվում է, այն երեքը հիշում է Լամբոյին ու սկսում են բոլորին պատմել, կարճը կար աղշարում, մի շատ զգուշ դինոզավր կար։ Պատմեց աստղերի լուսնի մասին,
Lusnit Paprik sok fog fel.